Լավ, երկու երեք հարց դնենք ու վերջ։ Շնորհակալություն։ Պարոն նախագահ, Հայաստանում ըստ էության քաղ բանտարկյալների պակաս չկա, մենք 10 գուցե ավելին քաղ բանտարկյալներ ունենք։ Եվրոպական կառույցներն էլ շտապում են Հայաստանը ժողովրդավար պետություն համարել։ Նիկոլ Փաշինյանն էլ ազգային ժողովի ավիոնից հայտարարում է, որ Հայաստանում ժողովրդավարությունն է տիրում։ Ձեր դիտարկմամբ արդյոք այս կերպ Եվրոպան և եվրոպական կառույցները չեն հեղինակազրկում իրենց և սա ուղղակի հարված չէ հենց նույն եվրոպային կամ եվրոպական կառույցներին։ Շնորհակալ եմ։ Հասկանալի է։ Շնորհակալություն, հետարթիր հարցը և բավական ակտուալ։ Նայեք, կրկնակի ստանդարտները արևմտյան կառույցներում միշտ էլ եղել են, բայց այդ ստանդարտները հենց որոշակի չափ են ունեցել այդ կրկնակի ստանդարտները։ Ես նկատում էի նաև իմ 10 տարվա նախագահության ժամանակ, բայց կա ինչ-որ մի շեմ, որը երբեք նաև այդ կառույցները չէին անցնում։ Հիմա աշխարհաքաղաքական այս սուր իրավիճակում իմ փորձն այնպիսին է, որ այդ սահմանը կրկնակի ստանդարտներին ուղղակի վերացել է, չենք եռել։ Եվ դա է պատճառը, որ եվրոպական կառույցները և միացյալ նահանգները աչք են փակում այն բեսպրեցելի վրա, որը այսօր տիրում է և դատական համակարգում, և ընդհանրապես Հայաստանում կապված մարդու իրավունքների պաշտպանության հետ, և ընդհանրապես մարդու իրավունքների հետ։ Ճիշտ է, այո, այս խնդիրը կա։ Մենք փորձում ենք բարձրաձայնել, բավական անարդյունավետ է։ Խոսակցության ժամանակ ընդունում են, հա, բաչիկա, ոնց, կարող այդպես լինել և այլ և այլ, հետո գնում են և լռություն։ Ես նաև իմ կապերով, նախկին կապերով փորձել եմ հասկանալ, թե ինչ է կատարվում։ Ինձ հետևյալն են ասում, մարդիկ, որոնք շփվում են այդ պատվիրակությունների, ազգային պատվիրակությունների ղեկավարների հետ, մարդկանց հետ, որոնք այդ մոնիտորինգային խմբերում ներգրավված են, ինձ գիտեք ինչ են ասում։ Մեկ ռուսերեն, մեկ անգլերեն, ով ինչ լեզու ավելի լավ է տիրապետում, ասում է, Ռոբերտ Դարագո, это геополитика, it's a geopolitics, այդ բացատրությունը դա է, ազնական, այսպես ասենք, շփման մատերեսում, այդ ֆիլմերի պես, որ ասում է, ոչ մի ազնական բան չկա, it's business, հիմա սա է վիճակը։ Այդ կոնտեքստում մի քիչ շարունակեմ, ակնհայտ է մեկ բան, այսօր Հայաստանի առաջի դեմքը ունի ակնհայտ բռնապետությանը տանելու հակումներ։ Եվ այդ հակումները չեն հակակշռվում իշխող կուսակցության կողմից։ Ուղղակի չկա, ոչ ցանկություն կա, ոչ հնարավորություն։ Եվ հերթական այսպես ամեն մի քայլով, մենք ավելի և ավելի խրվում ենք այդ բռնապետության ձևավորման այդ պրոցեսի մեջ։ Պայքարը այստեղ մեկն է, ժողովուրդը պետք է ուղղակի ոչ միայն ընդդիմությունը մենք փորձում ենք դա անել, և երևի միայն ամենից տուժած այդ տեսանկյունից, այդ պրոցեսներից ընդդիմությունը մենք ենք, բայց սա ես համարում եմ մեզ համար նաև առաքելություն, որ այո, սրա դեմ պետք է առնենք, պետք է բարձրաձայնենք, պետք է նաև այդ արևմտյան կազմակերպություններին պետք է ստիպենք, որ իրենք սենց բացեն իրենց աչքերը, ականջները, և ուղղակի հաղորդակից լինեն այն տրամադրություններին, որ այսօր Հայաստանում սկսում են ուղղակի զարգանալ, և կարծում եմ այստեղ շարունակությունը լինելու է։ Առաջարկում եմ բավարարվենք մեկական հարցի